զինվաճուժերիտը անկայնզուրա մասրից մեկում արորիա Երուսաղեմ։ Մարտական պատրաստության ծրագրի համաձայն անցնկացվում ուսումնական պարապմունքներ, որոնք բնականաբար միտված են անձնակազմի մարտավարամասնագիտական ունակությունների բարձրացմանն ու ամրապնդմանը։ Ծմերային փուլի շրջանակում կայացել են ուսումնական ծրագրով նախատեսված դասընթացները, անցկացվել են անձնակազմի մարտական հրաձգությամբ ներդաշնակում, դասակների ներդաշնակում առանց մարտական հրաձգության, ստուգողական եւ ստուգարքային վարժություններ կրակային, մարտավարական եւ շարային պատրաստության առարկաներից։ Այդ ամենից զատ զորամիավորման զորավարժաններից մեկում մարտական հրաձգությամբ տեղի ունեցող զորավարժությունների եւ յուրաքանչյուր ամսվա 3-րդ շաբաթվա ընթացքում անցկացվող այսօրինակ գործնական վարժանքների ընթացքում կատրելագործվում է մարտական հաշվարկների ներդաշնակումը, ամրապնդվում են զինծառայողների մարտավարամասնագիտական հմտությունները։ Ընդ որում, մարտական հրաձգությամբ պարբերաբար իրականացվող նմանաբնույթ զորավարժությունների արդյունքում օբյեկտիվորեն գնահատվում է զորամասի մարտական պատրաստության աստիճանը։ Ինչպես նկատում է զորամասի հրամանատար փոխգնդապետ Արմեն Գյոզալյանը, այս ամենը միտված է մարտունակ զինտեխնիկային կատարելապես տիրապետող փորձառու զինվորի պատրաստմանը։ Ի դեպ, այս առումով հարկ է նշել, որ ուսումնական գործընթացի հանդեպ առկա այսօրինակ համապարփակ մոտեցման արդյունքում զորամասի անձնակազմը տարիներ շարունակ լավագույնն է ճանաչվել տանկի և հետևակի մարտական մեքենայի անձնակազմերի միջև անցկացվող համաբանակային ամենամյա մրցույթներում։ Անցկացվում էին սպառազինության և ռազմական տեխնիկայի ամառային ռեժիմի փոխադրման սեզոնային սպասարկման աշխատանքներ։ Աներկվա է, որ դրանց ժամանակին և որակյալ իրականացումից է կախված զորամասի ենթակա սպառազինության և մարտական զինտեխնիկայի մարտունակ լինելը։ Եվ թերևս դա է պատճառը, որ այս աշխատանքներին նախորդել է զորամասի ղեկավար կազմի վաշտերի հրամանատարների, նրանց տեղակալների, դասակների հրամանատարների ներգրավմամբ անցկացված երկօրյա հավաքը, որի ընթացքում ստուգարքներ են ընդունվել տանկերի, ավտոմոբիլային տեխնիկայի և հրթիռահրետանային սպառազինության սեզոնային սպասարկման աշխատանքների ժամանակ կատարվող միջոցառումներին առնչվող գիտելիքների իմացությունից։ Ասի բարյոհոգեբանական մթնոլորտին և զինծառայության հանդեպ առկա վերաբերմունքին, ապա ինչպես հավաստում են զինվորները, իրենցից յուրաքանչյուրը քաջգիտակցում է ազգային բանակի դերն ու նշանակությունը մեր երկրի անվտանգության ապահովման և խաղաղության պահպանման գործում։ Փոխումա մարդու մեջ ձևավորումա, ինչ-որ բնավորությունա ձևավորում ու կամքի ուժա ձևավորում, որ կարողանանք այդ ամեն ինչին դիմանալ ու հասկանում ես, որ պետք է իսկապես ծառայությունը, պետք է շաբլոն խոսքերից իսկապես դուրս կարիքը զգացվում է։ Ավելենք նաև, որ մայիսին զորամասի անձնակազմը մասնակցելու է մարտական հրաձգությամբ կայանալիք խոշոր զորավարժությանը, այնուհետև ուսումնական կիսամյակի ամփոփիչ քննությունների։